Արցախյան շարժման ակունքներում կանգնածները դժվար թե այն տարիներին պատկերացնեին, որ մի օր կանգնելու են ազգային օրհներքի հնչյունների տակ եւ պատվելու են պետական խորհրդանիշներից մեկը։ Պատկերացումն ու հավատը գուցե պարզորոշը հստակ չէր, բայց գործը վստահ էր ու անշրջելի։ Նախագահականում հավաքվածները նրանք են, ովքեր կերտել են այս օրը, նրանք են, ովքեր զրկանքների գնով վայրկյան իսկ չեն շեղվել երագույն նպատակից։ 3 տասնամյակ անց օրվա հերոսներն արժանանում են գնահատանքի։ Այն ինչ 30 տարի առաջ մեր երազանքն էր, այսօր իրականություն է։ Երազանքը դարձրինք նպատակ, նպատակն իրականություն։ Արցախի հանրապետությունը պատմական փաստ է եւ անշրջելի է դա արդեն։ Եվ այսօր արդեն ոչ թե մեր երազանքը, այլ մեր նպատակն է նրա միջազգային ճանաչումը։ Ես պատիվ ունեմ ձեզանից մեկը լինելու, մասնակիցը լինելու այդ ամենին եւ ինչու՞ չէ նաեւ տարեգիրը։ Ես շնորհավորում եմ հայությանը ազգային վերածննդի կապակցությամբ։ Իմ խոնարհումը ձեզ բոլորիդ։ Մենք պատմաբաններս կարողացանք միայն այն ինչ որ դուք արել եք, լեգենդ եք ստեղծել, գրքի տեսքով վերադարձնել ձեզ։ Արցախը ճանապարհ հարթեց նաև Հայաստանի Հանրապետության համար։ Ես մասնակցել եմ 92-94 թվականի Ղարաբաղ-ադրբեջանական եւ 2016 թվականի ապրիլյան պատերազմին առանց զինվորական հագուստի եւ զենքի։ Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունից հետո ես ուզում եմ կանգնել առաջնագծում զինվորական հագուստով եւ ավտոմատով կարակել դեպի թշնամու տարածք։ Թող մեզ նախանձեն բոլոր սերունդները։ Կարծում եմ բոլորին չի հաջողվել ապրել այնպիսի տարիներին, երբ որ դու ամեն անգամ զգում ես, որ քո արածը առ ոչինչ է, ժողովրդի արածը ամեն ինչ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, չեմ գտնում, որ այս բարձր պարգևը իմն է միայն։ Դա ես նախ եւ առաջ հայությանն է, Արցախահայությանը։ Իրավամբ երանելի սերունդ էր, նվիրալների մի պլեյադա, որի դերակատարությունն ազգային ազատագրական պայքարի հետագա ողջ ընթացքի համար էական ու ճակատագրական էր։ Համարձակների առաջին սերունդը հրապարակներում էր ու նաև բարիկադներում։ Նրանք հայկական երկրորդ հանրապետության ղեկավարի ձեռքից ստանում են պետական պարգևներ, անձնապես եւ հետմահու բոլորը պիտի հիշվեն 82 ակտիվիստներ, որոնցից 23-ը հետմահու արժանացան Գրիգոր Լուսավորիչ ու Մեսրոպ Մաշտոց շքանշանների, Վաչագան բարեպաշտ, Մխիթար Գոշ ու երախտագիտություն մեդալների։ Շարժման հայտնի անուններից մեկի Հրանտ Մելիք Շահնազարյանի որդին, որ հոր գործի շարունակողն է քաղաքական հարթակում, հպարտությամբ է ստանում նրա հետմահու պարգևը։ Ես գիտեմ եւ հիշում եմ, թե ինչպես էր հայրս վերաբերվում մեր պետականության կայացման ամեն մի քայլին։ Ինչ ցնծություն էր նա ապրում, երբ առաջի անգամ ռազմական շքերթ եղավ Ստեփանակերտում, ինչպես ենք նշում մեր հաղթանակները եւ ինչպես ամեն հաջորդ փուլը պետականության կայացման դառնում էր հերթական ապացույցը, որ Արցախի հանրապետությունը մեր տարածաշրջանի բացառիկ ինքնաբավ եւ կայուն պետություններից մեկն է։ Մենք կփորձենք նմանվել մեր հայրերին եւ ձեզ, սիրելի ավագ սերնդի ներկայացուցիչներ, կփորձենք եւ հուսով եմ կստացվի։ Ղարաբաղյան պայքարն անշուշտ առանց Մայր Հայաստանի հենարանի դժվար գլուխ կար։ Պատմական օրվա առիթով Ստեփանակերտ ժամանած հայաստանյան գործընկերները ջերմ ու զգացական խոսքից բացի նաեւ 30 տարվա մեջ Արցախի ձեռքբերումների մասին են անկողմնակալ վկայում։ 1990 թվականի համեմատ Արցախի հանրապետության տնտեսությունը աճել է 4.54 անգամ, այսինքն 4.5 անգամ։ 1994 թվականի համեմատ պատերազմը, երբ որ մենք խաղաղություն կնքեցինք մայիսի 15-ին, Ղարաբաղի տնտեսությունը ավելացել է 26 անգամ։ Այսինքն 6 անգամ պակասել էր Ղարաբաղի տնտեսությունը պատերազմի տարիների ընթացքում։ Պետք է ասեմ, որ 2017 թվականին բնակչության մեկ շնչին ընկնող արտադրանքով Ղարաբաղը անցավ Հայաստանին։ Մեծարգո նախագահ ինչ կլներ Ղարաբաղի հետ, եթե Ղարաբաղը մնար Ադրբեջանի կազմում, այդ նույն թվերը։ Ուրեմն այդ ընթացքում Ադրբեջանի տնտեսությունը նույնպես աճել է, բայց աճել է 2.7 անգամ։ Համազգային պայքարի իբրև մերօրյա արդյունք Արցախի հանրապետությունը վերածննդի տոնը հպարտկեցվածքով է դիմավորում եւ որքան էլ վճարած գինը թանկ էր, բայց նշույլ իսկ ափսոսանք չունի որդեգրած օղուց։ Արցախի վաստակավոր բժիշկ Լյուդմիլա Գրիգորյանը նահատակ ամուսնու մեդալը ստանալիս նրա վերջին պատգամն է հիշում։ Ամեն մեկս չենք խորասուզվել մեր ողբի մեջ եւ երկիրը չենք պատել սև շորերով, ապրել ենք հպարտ, արժանավայել, երեխաներին դաստիարակել ենք ոչ որպես անհայր որբի քաղաքականությամբ, այլ ինքնամփոփ
չենք վախեցել, որ լավ զգեստավորվենք, լավ սանրվենք, լավ հարդարվենք, մեզ կասեն, թե այս կանայք սուկ չեն պահում, բայց սուկը մեր սրտերում էր, եւ դա ոչ ոք չի տեսել, եւ ես համարում եմ, որ դա հենց արցախյան ֆենոմենն է, եւ մենք այդպես էլ կշարունակենք։ Սա ավանդել է իմ ամուսինը, երբ մայիսի 14-ին գնալով վերջի ճակատամարտը, ինքը այդպես էլ ասեց, իմ վերջի ճակատամարտն է։ Ասեց, ոտքով ճեղքելու ենք լաչինը, միացնելու եմ քո հայրենիքը իմ հայրենիքի հետ եւ այնտեղից ճանապարհս դեպի Կիլիկիա։ Դժբախտաբար երթանն ընջեմ զիմ Կիլիկիան եղավ իր գերեզմանակարի քանդակի վրա, բայց պարոն նախագահ, հավատացեք, ես եւ իմ բախտակից քույրերը երբեք չենք համարել, որ մենք զոհն ենք շարժման։ Մենք համարել ենք, որ մենք գինն ենք այս շարժման, եւ ես ուզում եմ, որ մենք հաղթանակների կողքին արժևորենք գինը։ Տոնը պարտավորեցնում է մեզ լինել ավելի ուժեղ ու միասնական, շարունակաբար ամրապնդել մեր անկախ պետականությունը, երկրի պաշտպանությունն ու անվտանգությունը։ Շնորհավորելով պարգևատրվածներին ասել է Արցախի ղեկավարը. Այդ պարգևները ձեր ամենօրյա անձնվերծառայության եւ քրտնաջան աշխատանքի գնահատականն են։ Դուք կանգնած եք եղել Արցախյան շարժման ակունքներում եւ արել եք հնարավորը մեր անկախ պետականության կայացման ու զարգացման, հարազատ ժողովրդի եւ հայրենիքի պաշտպանության ուղղությամբ։ Վստահ եմ, որ բոլորս միասին համատեղ ուժերով կիրականացնենք մեր ժողովրդի նվիրական իղձերն ու նպատակները, մեր մեջ վառ պահելով 1988-ի ոգին։ Միասնության ամրապնդման անշրջելիության գաղափարը շարունակում է ուղեկցել շարժման ակտիվիստներին։ Միասնական լուսանկարի Հուշնել Հոբելյանի մասին տարեգրության պահոցն է հարստացրել։